Hansnatic. Parsaytan. Hansne ve çeyin kan çıkan. Dira zargasumlerin hete bovakan oren eta mutlinele. Şuna kadar. Հարգելի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության աշխատակիցներ, ես Պարույր Հայրիկյանն եմ, 12 գրանցված կուրսակցությունների անունից, նաև փետրվարի 18-ին Ազատության հրապարակում հավաքված քաղաքացիների անունից, մենք մի հայտարարություն փոխանցեցինք գլխավոր դատախազին, որում արտահայտում ենք մեր մտահոգությունը այն հարցերի վերաբերյալ, որոնք ամենից առաջ վերաբերում են դատախազության աշխատակիցներին։ Կարող է ինչ-որ բան լավ լսելի չլինի, բայց հետագայում ես կարծում եմ հնարավորություն կունենամ այս նյութը տեղադրելու իմ դիմագրքային էջում, և դուք այնտեղ կարդաք ձեր հաստատության, ձեր կոչման վերաբերյալ, ընդհանրապես իրավապահների վերաբերյալ կարևոր, կարծում եմ, կարևոր մտքեր։ Ինչպես ցանկացած հաստատությունում, կառույցում, ինչպես ասում են ինստիտուտում, այդպես էլ դատախազությունում տարբեր մարդիկ են եղել։ Նույնը վերաբերում է ազգային անվտանգության նախորդ տարիներին, դա մերը չէր, կոչում էր KGB, նաև նրանց աշխատակիցներին։ Ինձ բախտ է վիճակվել ոչ միայն տեսնել հետապնդողների, ոչ միայն տեսնել օտարի սպասավոր ստրուկների, այլ նաև մանավանդ իրավապահ համակարգում և նույնիսկ սովետական տարիներին օրենքով, արդարությամբ և իրավունքով առաջնորդվող մարդկանց։ Այնպես որ ես այսօր շարքային պարտականություն չէի կատարում Նիկոլ Փաշինյանի նշանակած դատախազին գրություն տալով։ Ես հասկանում եմ, որ օրենսդրության օրենքի պահպանմանը հետևող գլխավոր կառույցի ղեկավարին եմ դիմում, պետք է իր դիրքը պարտավորեցնի ուշադիր լինել, որովհետև մենք չենք խոսում տվյալ դեպքում ինչ-որ անհատի կամ անհատների խմբի հանցավոր դրսևորման մասին, այլ խոսում ենք մեր երկրին, մեր պետության իրավականությանը սպառնացող վտանգների մասին։ Հայաստանի Հանրապետության 4 հիմնական սյուներից Հայաստանի Հանրապետությանը պահող մեկը իրավականությունն է, և այդ իրավականության պահպանման գլխավոր նվիրյալները ոստիկանության աշխատակիցներն են, ազգային անվտանգության աշխատակիցներն են, և դատախազությունը մանավանդ իր վերահսկելու իրավունքով ու պարտականությամբ։ Առաջին անգամ դատախազների հետ առնչվել եմ զարմանալի չթվա 55 տարի առաջ, երբ դատախազը KGB-ում հարցականության ընդվիճման ժամանակ ինձ փորձում էր բացատրել, որ ճիշտ այն կլինի, որ ես պատմեմ ամեն ինչ, իսկ պատմել ամեն ինչ նշանակում էր մատնել ընկերների, նաև մատնել գործը։ Հետո հանդիպել եմ այսօր բոլորիս քաչ հայտնի Ֆելիքս Թոխյանի, սահմանադրական դատարանի անդամ, նրա հայրիկին, դատախազ Թոխյանին, ով դատախազությունում աշխատելով, այն էլ KGB-ի հսկող դատախազությունում, երբեմն ինձ հուշում էր ու ես կասկածում է, ասում է, իսկապես ես մարդը գնահատում է ինձ, իմ ընկերներին։ Երկրորդ կալանքի ժամանակ, ներողություն, երրորդ կալանքի ժամանակ դատախազ Զաքյան եկավ ինձ այցելության և ինձ ասում է, մեզ կենտկոմն է հանձնարարել, հետաքրքրվել, ձեր իրավունքները խախտում են, թե ոչ։ Ինձ համար դա անսովոր, անբնական բան էր, բայց հայ մարդը, օգտվելով իր իրավունքներից, իր դատախազ լինելու հանգամանքից, գլխավոր դատախազ տեղական լինելու հանգամանքից, եկել էր որպեսզի առանձնազրույցում ասում է, «Ես KGB-ի աշխատակիցները որևէ կերպ ոչ են նեղում»։ Այսինքն այն ժամանակ ես տեսնում էի, որ սովետական իշխանության տարիների այդպիսի վերաբերմունք, ափսոս ես պահին ազգանունը չեմ հիշում, ես իմ խցում, KGB-ի խցում, ինչ-որ թղթեր էի վառում, ուզում էի հետ չմնար, գրել էի, հետո վառում էի,
Եվ տեսա դուռը բացում են։ Մտածեցի, թե թուղթ վառելու համար են դուռը բացում, նույնիսկ մեջքով չշրջվեցի։ Հետո զգացի, որ շատ մարդիկ են, եւ հսկիչները չեն ասում, այդ ինչ ես վառում, ինչ ես կարգ խախտում։ Շրջվեցի, դատախազ էր։ Էլի, հանրապետության գլխավոր դատախազի տեղակալը։ Մենք եկել ենք տեսնելու ձեր պայմանները ինչպիսին են, դուք ինչպես են ձեզ վերաբերում, ինչ բողոքներ ունեք։ Ես էլ ճիշտ ասած երիտասարդ էի եւ դժվարությամբ էի հավատում, որ սովետական միության տարիներին դատախազը կարող է իսկապես այդպիսի բանով գալ։ Ասի ձեզ պետք է, ես ինչպես եմ, եթե դուք հետաքրքրվում եք որևէ բանով, ապա հետաքրքրեք մեր ժողովրդի ճակատագրով։ Ասեց, բայց ես ձեզ որևէ սխալ բան ինչևէ։ Ու հետո հասկացա, որ այդ դատախազը իսկապես իրենք իրենց ներսում խորհրդակցում էին եւ մտածում էին գնանք ԿԳԲ-ին ցույց տանք, որ այս հայրենասեր երիտասարդը, որ կազմակերպության ղեկավար է, այն ժամանակ 18 հոգի նույնպես բանտում էին ու արդեն գիտեին, որ ես եմ ղեկավարը, հանկարծ իրեն չնեղացնեն։ Հետո եղավ ամենակարևորը, այս շենքում սրա հետևի մասում Գերագույն դատարանի դահլիճներ, ինձ արդեն երրորդ անգամ են դատում, եւ դատախազը Խուդոյան ազգանունով պահանջեց 10 տարի ռեցիդիվիզ, դա օրենքի պահանջն էր։ Երկրորդ անգամ պետական հանցագործ գործով դատվողը պետք է լիներ անպայման ռեցիդիվիզ, եւ 4-րդ ակտոր, այսինքն 24 տարեկան երիտասարդի համար պահանջում է 14 տարի հայրենիքը սիրելու եւ անկախության ձգտելու համար։ Խուդոյանը որ դա պահանջեց, մայրիկը շատ վատացավ, պատկերացրեք իր վիճակը, 4 տարի բանտում նստած վերադարձած որդուն նորից են տանում։ Բայց ընդ իմիջ բանը ինձ մոտեցավ նույն դատախազ Խուդոյանը ու ասում է. «Ճիշտ է, ես պահանջեցի 14 տարի, բայց ես դատավորին ասել եմ, որ դատախազությունը չի բողոքի, եթե քեզ քիչ տան, համ էլ ռեցիդիվիստ չճանաչեն»։ Ասում եմ, «Լսի, եթե դու ճիշտ ես ասում, ապրես դու, բայց ես կասկածում եմ քո»։ Այն այդ միանգամից չպահանջեր 14 տարի, այն էլ ռեցիդիվիստ չճանաչեն։ Ամեն դեպքում չկոպտեցի իրեն։ Հետո լսում եմ դատավճիռը, դատավորը ասում է 7 տարի կալանք խիստ ռեժիմի պայմաններում։ Ես դատախազին արդեն ասել եմ, դու ոնց կարող ես ռեցիդիվիստ լինելուն դեմ արտահայտվել, եթե օրենսգրքում գրված է, երկրորդ անգամ որպես պետական հանցագործ դատվողը պիտի անպայման ճանաչվի ռեցիդիվիստ։ Բայց իրեն գնացին այդ քայլին, ավելին, հետագայում կալանավայրերում այլ ազգի քաղաքանանավորները կարդալով դատավճիռը ասում էին, «Դες էստեղ գրված է արդեն դատավորի խոսքում, որպեսզի դատավորը մեր Կարինե Դանելյանի հայրն էր, ովքեր որ ճանաչում են Կարինե Դանելյանին, ինքը այդ դատավարության օրերին պարզում է ուսանողուի է եղել եւ ասում է, հայրիկիս հետ կրվում է, ասում է, դու ո՞նց ես դատում»։ Նա ասում է, «Ես չդատեմ, ուրիշը պիտի դատի, ես գոնե փորձեմ ինչ որ բան մեղմել»։ Էլի իրավապահ էր, բայց մարդ էր։ Եվ տեսնում 7 տարի, ճիշտ է, խիստ ռեժիմ ծանր էր բանը, բոլոր գիտեին, բայց ոչ թե 10 տարի կալանք, այլ 7 տարի եւ ոչ մի ռեցիդիվիստ։ Ինչի եմ սա պատմում։ Այսօր ես ձևական թուղթ չեմ բերել դատախազություն, դատախազության աշխատակիցներ, դուք իրավունքի օրենքի պաշտպաններն եք, դուք օրենքը պաշտպաներով պիտի ձեր զավակներին պաշտպանեք։ Այսօր ով էլ լինի, ես լինեմ, նախկին նախագահ լինի, ներկան նախագահական վարչապետ, եթե խախտում է օրենքը, խախտում է մեր ապրելու իրավունքը, Հայաստանը այսօրվա ղեկավարների պատճառով արդեն իրավական պետություն չէ։ Կարծում եք Ալիևը, երբ դիմում է որպես փողոցային մի ջադա, ինքը իրեն այդպես պահելով դիմում է որպես ոչ թե պետության ներկայացուցիչ, այլ իր նման մեկին, ինչի՞ց է դա բխում, որովհետև ինքը հասկանում է, այս իշխանությունները Հայաստանի իրավականությունը ոչնչացրել են։ Ինչո՞վ են ոչնչացրել։ Իրենց ապօրինի գործողություններով, եւ այստեղ այստեղ դատախազությանը պաշտպանելու համար կանգնած ոստիկանների, իրավապահների առաջի գործը որը պիտի լինի, այստեղից անմիջապես գնալ Նիկոլ Փաշինյանի աշխատավայր, ասել, «Դու քրեական հանցանք ես կատարել, կոռուպցիոն հանցագործություն, Պարույր Հայրիկյանը դրա մասին այսօր դատախազին տվեց, հիմա դատախազության աշխատակիցներն են գալու, քեզ կալանավորում ենք ու տանենք բանտ, որտեղ դա է քո տեղը, որովհետև իրավական ակտը խախտողը դատարաններ հանցագործություն է կատարում, սա կոռուպցիոն հանցագործություն է»։ Նիկոլ Փաշինյան, դու ոչ միայն ինքդ ես հանցանք կատարել, այլ դրա մեջ ներքաշել ես Կարեն Անդրեասյանին, որին որպես կաշառ դվել ես ՊԴԽ-ի բարձր պաշտոնը։ Եթե
Եթե ԲԴԽ-ն բարձրագույն դատական խորհուրդն է, բարձրագույնը ո՞րն է։ Այդ ի՞նչ օյին բազություններ եք ընարել։ Գագիկ Հարությունյանը իր համար աշխատատեղ էր ստեղծում։ Ես դատախազությանը դիմելով վերացական քայլ չեմ կատարել։ Ինձ նաև ոգևորիր այն հանգամանքը, որ գլխավոր դատախազ իմ նախորդ ուղարկած դիմումը հայեցակարգի ժամկետը խախտելու վերաբերյալ, ինքը դիմումը փոխանցեց քնչական կոմիտե։ Քնչական կոմիտեի ղեկավարը Քարամյանը չի ազգանու կարծեմ։ Ինձ չի պատասխանել։ Քարամյանը չի մտածում, որ վաղը դրա համար ինքը համարվելու է անցախմբի անդամ։ Ներկայիս արդարադատության նախարարը ասում է, ճիշտ է, մենք հայեցակարգը չպատրաստեցինք, դեռևս չի ասում, ժամանակին չավարտեցինք, բայց աշխատանքները լավ են ընթանում, մինչև տարեվերջ կլինի, անցյալ տարվա վերջ պիտի լիներ, դա էլ չեղավ։ Ուրեմն ես երկար տարիներ, 18 տարի բանտու ակտորում անցկացնելուց հետո վերադարձա Հայաստան և դարձյալ առնչվեցի դատախազների հետ։ Այսա պիտի իմանաք, դատախազներ, Սովետի են ամենածանր տարիների, այստեղ այս շենքում ծառայած Հենրիկ Խաչատրյանը։ Օդանավակայանում, երբ իմացան, որ ես Մոսկվա եմ մեկնում, որպեսզի ինձ հետ տանեմ փաստաթղթեր արդեն Արցախին աջակցելու նպատակով, օդանավակայանում ինձ կանգնեցրին, հանձնագիրը վերցրին, ես ու Մովսես Գորգիսյանը հետո գնացինք Մոսկվա արդեն գնացքով գաղտի, և ինձ ասացին, որ հանձնագիրս պիտի ստանամ ոստիկանում բան, մերը բունում դատախազությունից։ Հետո ես ծանոթացա Հենրիկ Խաչատրյանին, նա ասաց, անձնագիրը մեզ մոտ է, չենք կարող տալ, ասում եմ, դա օրենքի խախտում է, ասում եք, գիտեմ, բայց ուղղակի հրաման եմ ստացել, քո իրավունքների վրա չենք բռնանում, թույլ չենք տա, բայց անձնագիրը առայժմ այստեղ պիտի մնա։ Մենք կարողացանք դա շրջանցել, գնացինք մեր գործը արեցինք, և դա բավական դրական նշանակություն ունեցավ, որովհետև արտասահմանյան թղթակիցների հետ կապելը դժվար էր, պետք էր վիդեոներ տալ աշխարհով մեկ, որ Արցախի իր պաշտպանություն Արցախի Հայաստանում սկսված, ցույցերը դրանք խաղաղ ցույցեր են, որտեղ Մոսկվան այն ժամանակ ավելի նենգ էր ու ստոր, ասում էին, որ էքստրեմիստներ են հավաքվել, և այլն և այլն։ Հետո մենք Հերիկ Խաչատրյանի հետ այն աստիճանի ընկերացան, որ Հայաստանի առաջին սահմանադրության նախագիծը իմ խնդրանքով գրեց Հերիկ Խաչատրյանը, նույն դատախազ Հերիկ Խաչատրյանը, հետո եղավ իմ վստահված անձը առաջին նախագահական ընտրությունների ժամանակ։ Այդ մի ուրիշ բան ասեմ, երբ ինձ կալանավորեցին 5-րդ անգամ, և ես Էրեբունուում էի ոստիկանությունում, հանկարծ ինձ հրավիրում են Հայաստանի գլխավոր դատախազության 2 դատախազներ, բոլորին ասում են, մենք առանձին խոսելու բան ունենք, գործի մանրամասների հետ կապված իբր դե, բայց այդ դատախազներն եկել էին, որ ինձ օգնեն, ասում են, դե առաջին պահին պատկերացրեք, ասում են, խնդրում ենք, տվեք մեզ հեռախոսներ, որով մենք կարող ենք ձեր ընկերների հետ կապվել, Մոսկվան որոշել է ձեզ անվերադարձ տանել, եթե մեզ ցույց անեն, գուցե դա չստացվի։ Ես էլ ասի, նրանց կենսագրություններն էլ չտան ձեզ, դուք ո՞վ եք, ինձ ինչի տեղ եք դրել, դե բնական է, պիտի կասկածեի։ Գարբաչովյան ժամանակներում եթե մարդ էին կալանավորում, նշանակում է, այն Գարբաչովի սկսած դեմոկրատիզացիան վերջացել էր, մինչև հիմա չգիտեմ այդ դատախազների անունը, 2 հոգի էին, և նրանք ինձ առաջարկեցին, ես ձեզ հեռախոս, դուք զանգեք, ձեզ փրկվել է պետ, սրանք ձեզ ուզում են այս անգամ կործանել։ Ի վերջո ԿԳԲ-ի աշխատակիցները միջամտեցին, և ինձ բանտում ստանելու սպանելու ծրագիրը փոխեցին ինձ արտաքսելու ծրագրով, դրանք արել են Սովետի այն ամենադաժան պետության պայմաններում աշխատող իրավապահները, բա դուք դատախազներ չեք կարողանում հավաքվել ասել, լսեք, մեզից բան է կախված, մենք իրավապահներ ենք, օրենք է խախտվում, Հայրիկյանը փաստեր է ներկայացրել, 12 կուսակցություններ Հայրիկյանի թիկունքին կանգնացել, Նիկոլ Փաշինյանը 200 միլիոն դրամ կոռուպցիոն անցախմբի հետ միասին, որպես ապօրինի աշխատավարձներ բաժանել է իրավաբան կոչված ստահակների, դրանք ստահակ են, եթե սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում աշխատում են, այն դեպքում, երբ այդ հանձնաժողովի նախկին կազմի ղեկավար Հայրիկյանին մերժում են աշխատել, նրանք հիմա բոլորը պիտի հրաժարական տված լինեին, նաև իրենց անձնական անվտանգության համար, դրանք բոլորը Նիկոլ Փաշինյանի հետ դատվելու են որպես կոռուպցիոն հանձնախմբի անդամներ։
Ուրեմն, այո, ես այն ժամանակ այդ երկու դատախազների օկրությամբ զանգահարեցի, ցույց կազմակերպեց, բայց այն ժամանակ էլ գործակալ ապուշներ կային, մերյալ քաղաք էին հայտարարել, եւ ցուցարարների համար դժվար էր առաք կենտրոնանալ, ինչեւե, ինձ կարանավորեցին, ի վերջո արտաքսեցին, բայց ես բոլոր նախնական պատմությունները ես ինչի եմ ներկայացնում, որ ինչ պաշտոն էլ ունենաս, ինչ ղեկավար էլ ունենաս, դու պիտի մարդ լինես։ Գիտեք, Խուդոյանի մասին որ ասում էի տարիներ անց 98 թվականի նախագահական ընտրություններին, Խուդոյանի խոսքը ամենաազդեցիկն էր, նա եկավ դարձավ մեր թիմի անդամ եւ մարդկանց հետ խոսելիս ասում էր, լսեք, դուք հիմա ուզում եք նախագահ ընտրել, բայց մենք ճանաչում ենք Հայրիկյանին որպես դատախազ, ես իրեն մեղադրողն եմ եղել եւ ասում եմ, որ իրենից հարմարը չկա, հիմա էլ մենք այստեղ ենք, ճիշտ է, որպեսզի պաշտոնապես գերություն փոխանցենք, բայց այստեղ ենք նաեւ որ ասենք, այդ ինչ է, դուք կարծում եք ես հայրենիքի հիմն եմ, այն մերն եմ, այն առաջին հերթին ձերն է, դուք դատախազ եք օրենքի պաշտպան, ոստիկանության աշխատակիցները Լևոնի օրոք սխալ էին թույլ տվել, դատախազը ասել էր, մի հատ հասկացեք, ոստիկանեք լավ եք անում, բայց ես օրենքի պաշտպանն եմ, օրենքի պաշտպանների նկատմամբ վերահսկողություն իրականացնող անձը, դուք հետո եղաք, հիմա դուք իրավաբան եք, Նիկոլը մի հատ բոմժ, շարքային բոմժ, դրա գրքերը կարդացեք, կսարսափեք, ձեր երեխաներին ղեկավարում է մի տականք, որը հայրենիք չի ճանաչում, Արարատի դեմ է խոսում, այսինքն Չարենցի դեպի Լյարան Մասիս գործը պիտի արգելվի, հա, պիտի փոխել բարերը դարձնել դեպի Լյարան Մասիս, հասկացեք ինչ տականք է ձեր զավակների ճակատագիրը պղծում, մեր հայրենիքը պղծում, դուք պարտավոր եք բոլորդ ձեր գլխավոր դատախազի հետ, հետո ինչ որ Տիկին Աննա ձեզ նշանակել է Նիկոլը, Նիկոլն ով է որ ձեզ նշանակի, կարող է մտածում եք ձեզ աշխատավարձներ ինքն է տալիս, այս քաղաքացիներից որ ամեն պահի տեսնում եք, դրանցից հավաքած հարկերով է ձեզ աշխատավարձ տալիս, որպեսզի դուք օրենք պաշտպանեք, իրավունք պաշտպանեք, հավաքվում եք, որոշում ընդունում եւ գնում հենց այդ գիշեր Նիկոլին ձերբակալում, հետո տանում եք դատարան, ձերբակալում եք բնակարանի երեք անգամ ժամանակական բարեփոխումների որոշում է ընդունել, նորմատիվ ակտ, եւ երեք անգամ խախտել է, այստեղ կան մեծ ոստիկանները, որտեղ որ Նիկոլին տեսնեմ, դասեն կանգար, որովհետեւ ժամանակական բարեփոխումների նախորդ հանձնաժողովի նախագահ, մարդու իրավունքների հանձնաժողովի նախին նախագահ, 4 տարի նախագահ եղել այդ հանձնաժողովի, անկախության պայքարի առաջնորդը, ժամանակագետ Հայրիկյանն ասում է եւ հիմնավորում է, դու երեք անգամ քո իսկ ընդունած նորմատիվ ակտերը խախտել ես, դու հանցագործ ես, եւ քանի որ դրա մեջ ներքաշել ես նաեւ այլ պաշտոնյաների, դու կոռուպցիոն հանցախումբ ես ստեղծել, ծային պարտեր այստեղից հնչեցնել եւ վաղը ամբողջ եթերով կտարածվի, հենց այսօրվանից կտարածվի, որպեսզի բոլոր իրավապահները իմանան, եթե մարդ են, պիտի Նիկոլը բանտում լինի, եթե Նիկոլը բանտում չի, դա իրենց մեղքով է, որ իրենք մեզ ոչնչացնել կամեցող, մեր իրավունքները ոտնահարող, մեզ իրավազրկող, մեր պետության իրավականությունը ոչնչացնող մարդուն վարչապետ են համարում, նախկին վարչապետ, այո, տականք, որը պիտի բանտում փտի, իհարկե երբ ինքը բանտում լինի, ես կաշխատեմ հետևել, որ իրավունքները չոտնահարեն, բայց ինքը պիտի պատասխան տա երեք անգամ ժամանակադրական բարեփոխումները ձախողելու համար, բայց դուք ված չեք զգում, 4 տարի ամիսը $2000 աշխատավարձ է տալիս հանձնաժողովի անդամների, եւ հետո մեկ էլ ասում է, ինչ որ արել եք հեչ, այսօր ես քնել եմ, Ալիևը ինձ զանգեց, չգիտեմ ինչ բաներ խոստացավ, ինչեր անել իր հետ, այդ ինքը գիտի, եւ դրա համար ես այլևս ժամանակադրական բարեփոխում էլ չեմ անում, նոր ժամանադրություն եմ ընդունում, որտեղ հայ կոչվել է համարվի հանցագործություն, մի հատ հասկացեք ձեզ հետ ինչ է կատարվում, դուք իրավապահ եք, չէ, սա ձեր գործն է, իմ գործը չի, դուք պիտի հավաքվեիք, ես եւ սա հեղան շրջում չի, պիտի հավաքվեիք, ասեք, քանի որ մենք գործ ունենք 100%-անոց հանցագործի հետ, նա որ Նիկոլին հանցագործի համարում, նա դատախազ լինելու իրավունք չունի, քնիչ լինելու իրավունք չունի, ոստիկան լինելու իրավունք չունի, այն ազգային անվտանգության մասին էլ չեմ ասում, բայց դուք մարդ չեք, ձեզ տնող չի բերել աշխարհ, դուք դասատու չեք ունեցել, որ հայրենիքի պաշտպանությունը, հայրենասիրությունը, ազգասիրությունը սկսվում է մարդ լինելուց, իսկ ձեզ բոլորին փորձում են դարձնել պալաս, սիրելի դատախազության աշխատակիցներ, սա ես հիմա հնչեցրի հատկապես ձեզ համար,
այս սա վերաբերում է մանավանդ բոլոր իրավապահների, չեք տեսել ես խղճուկ քաղաքական գործիչ կոչվածները, Նիկոլի հերացում, ինչի համար, ասում է քանի որ դավաճանել, այդ թղա, դավաճանին հերացում են, թե գնդակահարում են, կամ բանդ են տանում, ես ինչ մակարդակ է, բոլորը խոսում են, Նիկոլը պիտի հերանը, մենք գանք իշխանության, այս ինչ ողորմելիություն է, դրա համար, իրավունքի ասպետներ, ձեր գործն է հարցը արագ կարգավորել, ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ինձ հետ էին, շնորհակալ եմ բոլոր դատախազներին, ոստիկաններին, որ լսեցին ասածներս, եւ դրանցից ինչ որ եզրակացություններ կանեն, վախենալու միայն մի բան ունենք, դավաճանել ճշմարտությանը, ես արդեն 75 տարեկան եմ դառնում, չմտածեք թե ես երբեք չեմ վախեցել, եւ տագնապներ եմ ունեցել, քանի անգամ որոշել եմ ինքնասպանություն գործել, որպեսզի չկոտրվեմ, բայց ի վերջո Աստված օգնել է, այնպես որ մտածեք, ամենավախենալու բանը Աստուծո հեռանալն է, ճշմարտությունից հեռանալը, իրավունքը մեզ Աստված է տվել, եւ հիմա մի լակոտ իր նման լակոտների հետ մեր իրավունքն է մեր ձեռքից խլում, եւ դրա փաստացի ապացույցը այդ իրավական ակտերի ուղակի ոտնահարումն է, դրանք ունեն ժամկետ, ժամկետները խախտելը հանցագործություն է, դրանք ունեն գործեր, որոնք այդ ժամկետում պետք է կատարվեն, չես արել, հանցագործես, լավագույն դեպքում կարող է համփույթես եղել, բայց դա իշխանության չհրաշահում է, քանի որ դա խմբով է արված, ուրեմն կոռուպցիոն լուրջ հանցագործություն է, ես քիչ առաջ դատախազի օգնականին խոստացա, որ պատրաստ եմ ամեն կերպ ճիշտ տեղեկատվություն տալ, օգտակար լինել, ինձ համար հակառակորդ թշնամի չկա, ցանկացած հայ մարդ, ես համարում եմ, որ իմ եղբայրն է, իմ զավակն է, ժամանակին ասում եմ իմ ծնողն է, ում պարտավոր եմ օգտակար լինել, եւ եթե որևէ սխալ տեսնում ես, ոչ թե պիտի սխալը մատի պատասխան դարձնես, այլ նախ փորձես այդ սխալը ուղղելու հարցում նրան օգնել, մտածելով որ նա էլ քեզ պիտի օգնի, խոսելու ասելու շատ բան կա, բայց գործելն է կարևոր, եւ մենք այսօր այստեղ ենք նրա համար, որպեսզի գործը դրական հունի մեջ դնենք, եւ այն քաղաքական գործիչները, օպոզիցիոն կամ ոչ օպոզիցիոն, որ չեն միանա այս նախաձեռնությանը, թող գնան մի հատ խորը մտածեն, իրենք իրենց զավակներին սիրում են, թե մտածում են գողական օրենքներով քրեական լակոտների հետ ապրեն իրենց երեխաները, սիրելի իրավունքի պաշտպաններ, Աստված թող ձեզ խիզախություն տա, առողջ բանականության հետ մեծ սեր ձեր հանդեպ, ձեր հանդեպ երեխաների հանդեպ, եւ նայելով ինձ մտածեք, որ դուք էլ ձեր պարտքն ունեք, եթե մեկը ձեզ համար, ձեր անկախ հայրենիք ունենալու համար ոչ իր ծնողներին էր խնայում, ոչ իր հարազատներին, ոչ էլ իր երիտասարդ տարիները, դրա նա ձեզից որևէ բանով ավելին չի եղել, դուք էլ կարող եք լինել նրա նման ու մի բաներ ավելի, ուրեմն Աստված թող մեզ բոլորիս առողջ բանականություն տա, եւ Աստծո սերը թող միշտ ուղեկցի մեզ, շնորհակալ եմ բոլոր ներկաներին, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ինձ լսեցին, եւ նրանց, ովքեր կլսեն եւ կաշխատեն Հայաստանի քաղաքական բոլոր ուժերի հետ մեկ կոչով, գնացեք, միացեք այս 12 կուսակցությունների, սահմանադրական բարեփոխումների հանրային խորհրդի նախաձեռնությանը, որպեսզի 1-2 օրվա ընթացքում մաֆիոզ խմբի ղեկավար, կոռուպցիոն հանցագործության պարագլուխ Նիկոլ Փաշինյանը լինի իր արժանի տեղում, նույնպես աթոռի վրա, բայց ոչ վարչապետի, գիտեք, այն աթոռի վրա, որին ինքը արժանի է, շնորհակալություն։